Երուսաղեմում հասունանում է ցասման այնպիսի հալիք, որ նիվիճակի է վերածվել մեծ արյունահեղության, պաղեստինցիները պատրաստվում են բողոքի ցույցերի։ Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու Թրամփի նույնիսկ մտադրությունն արդեն իսկ կարմիր գծի հատում էր մուսուլմանների համար։ Հասունանում են նոր արճակատում։ Երուսաղեմին տիրանալու ժամանակակից փուլը սկսվել է 1967-ին, երբ Իսրայելը գրավեց քաղաքի արևելյան սրբություն սրբոց հատվածը։ Իսրայելցիները այն համարում են իրենց մայրաքաղաքը, բայց միջազգային հանրությունը Իսրայելի մայրաքաղաք է ճանաչում Թել Ավիվը։ Երուսաղեմի կարգավիճակի հարցը ուղղվում էր մինչև 1993 թվականը, երբ որոշվեց, որ քաղաքի կարգավիճակը պետք է հստակեցվի իսրայելա-պաղեստինյան բանակցության միջոցով։ Բայց Իսրայելը շարունակեց 67-ից սկսած բնակավայրերի շինարարությունը արևելյան Երուսաղեմում։ 50 տարվա ընթացքում քաղաքի այս հատվածում բնակեցվեց 200 000 իսրայելցի։ Արաբների զայրույթը պարբերաբար վերաճում էր ահաբեկչությունների ու բախումների, իսկ քաղաքի կարգավիճակի հարցը չէր լուծվում։ Այսօր էլ խնդիրը բաց է, Թրամփի միակողմանի որոշումը փոխում է իսրայելա-պաղեստինյան ստատուս քվոն։ Փորձագետները չեն բացառում, որ Թրամփը մտադիր է նոր էջից վերսկսել միջնորդական աշխատանքը խնդիրը լուծելու համար, բայց ճանաչելով Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք, Վաշինգտոնը կորցնում է հակամարտող կողմերից մեկի վստահությունը։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։